Հարողջությունը այն է, ինչը մարդիկ ամենաշատն են ձգտում պահպանել, բայց ամենաքիչն են խնայում։ Բարև ձեզ։ Եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է, որ այսօր ներկայացնում է բուժման հակադիր կողմեր համարվող պաշտոնական և այլ ընտրանքային բժշկությունների հնարավորությունները մարդու առողջության պահպանման և գնահատման գործում։ Այս թեման կայացնել մեզ օգնեց սիրված դերասանուհի Մարգարիտ Խաչատրյանը, ով 12 տարի շարունակ մտանում է մտավարժանքների, բուսաբուժության և այլ ընտրանքային բժշկության այլ տեսակներում։ Դեռևս նախադպրոցական տարիքից պիոներ կանչով ու լապտերիկով հեռուստառադիո եթերներից հայտնի դարձավ այժմ կրթության պրոֆեսիոնալ դերասանուհի Մարգարիտ Խաչատրյանը։ Նա ավարտել է Թատերական ինստիտուտի կինոյի և դրամատիկական թատրոնի դերասանական բաժինը։ Ուսանողական տարիներին աշխատել է Սունդուկյանի անվան ակադեմիական, այնուհետև Հակոբյանի անվան երաժշտական կոմեդիայի, ապա և Օրիոն Էդգար Ռբակյանի թատրոններում։ Միևնույն ժամանակ պարբերաբար աշխատել է հեռուստառադիո բազում նախագծերում։ Իր աշխատանքային գործունեության մեջ հատկապես կարևորում է խոսական աշխատանքը Թատերական ինստիտուտում, դերասանի վարպետություն, բեմական խոսք և շարժում ուսուցանելով սկսնակ դերասաններին։ Կյանքում գնահատում է այն, ինչը սրտով է արվում, իսկ Կին Արարածին համարում է բոլոր դեպքերում գեղեցիկ ծաղիկ, որը ինչպես և վերջինս ունի մշտական խնամքի, ջերմության, սիրո և հիացմունքի կարիք։ Մարգարիտը ունի որդի և արդեն երազում է թոռների մասին։ Մարգարիտա Խաչատրյանից կարելի է շատ բան սովորել, վերցնել և տալ։ Իրա արվեստը, իրա երաժշտությունը, իրայությունը քեզ կարողանում է փոխել։ Ես պետք է անպայման զբաղվեմ, ստեղծագործեմ, ես կարոտից կարող եմ հիվանդանալ և ծիծաղով այդ ամեն ինչը ամոքել։ Մարգարիտ Խաչատրյան 46 տարեկան գանգատվում է վերջին ամիսներին ցիկլի և տրամադրության տատանումներից։ Խաղաղ մարդ եմ, հավասարակշռված, եթե իհարկե չեն լինում բացառիկ դեպքեր։ Ինքը նույնիսկ այդ բացական երևույթներից սարքում է դրականը, նա կարգին մարդ է, կարգին ընկեր, կարգին բարեկամ, հարևան, կատարյալ մայր, իր ամենահոգությունը այն աստիճանի է, որ իրեն վնասելով ինքը չի ուզենա երբեք ձեզ վիրավորել։ Գիտեք, ինձ թվում է առողջություն այն մեծ կապիտալն է, որի համար չեմ կարծում, որ պետք է մոլերանդորեն դողդողալով, հա, այսպես հիվանդագին մտախոքվել, բայց պետք է առողջությամբ լուրջ զբաղվել։ Զանգում ես, երբ նա չի վերցնում, եթե դա առավոտակում է, դա նշանակում է Մարգարիտան զբաղված է մեդիտացիայով։ Նաև իր օրական իրամարմնամարզությունը անում ենք եկեր ժամ։ Ճիշտ ասած, ես մի քիչ թերը հավատորեն էի նայում դրան, բայց ես մի արդեն համոզվեցի, որ դա ինչքան իրան դրական դիցքեր է տալիս և բացականից նրան հեռացնում է։ Շատ մոտ ընկերուհի ես, ինքը սպորտսմենուհի է, շեպինգի լավագույն մասնագետներից և ինձ լալան ասել է այնպիսի բարդությունների շարք, որոնք միշտ պահում են մարդուն կեցվածքը, ճկունությունը, նույնիսկ թելադրում են օրվա տրամադրությունը։ Իմացա, որ ինքը գալու է բժշկական կենտրոն, որպեսզի իմանա այդ իր արածի հետևանքները, արդյունքները, ինչն է ավելացել, ինչն է պակասացել, որ կարողանա դա համալրի։ Եվ շատ-շատ ճիշտ բան արեց, ճիշտ ասաց, և ես խորհուրդ եմ տալիս Մարգարիտային և ոչ միայն Մարգարիտային, որ հետևեն մեր բժշկի խորհուրդներին, հատկապես իրենց առողջությանը, որտեղ առողջությունից տանք, ինձ թվում է ոչինչ չկա այս աշխարհում։ Ըստ հաղորդաշարի ավանդական հարցմանը պատասխանողների 30%-ը կյանքի ընթացքում աստիճանաբար առավել հաճախ նախապատվություն է տալիս այլ ընտրանքային բժշկությանը։ Այդ թվում են բնաբուժության, բուսաբուժության, ծննդաբուժության, հնդկական, արևելյան և հնագույն բժշկության ու կյանքի փիլիսոփայության ուսմունքները, ընդ որում այս ցուցանիշները աճման միտում ունեն ամբողջ աշխարհում, քանզի կյանքի գերարակ ռիթմը, գենետիկորեն մոդիֆիկացված սնունդը, էկոլոգիայի աղտոտվածությունը, վնասակար սովորությունների հանդեպ հանդուրժողականությունը, անառողջ կենսաձևի գերակշռությունը, համատարած բնույթի այս կամ այն չարաշահումները և բազում այլ գործոններ, այդ թվում և մարդու հոգեբանական մշտական պայքարը ինքն իր ու շրջապատի հանդեպ խիստ բացասաբար են անդրադառնում մարդու ֆիզիկական, մտավոր, հոգեկան առողջությունների վրա, ինչպես նաև մարդու ինքնազգացողության, դրամատրության, երիտասարդության և մի շարք այլ կարևոր գործոնների։ Իսկ մշտապես պայքարել դրանց դեմ ագրեսիվ վիրաբուժական կամ զուտ քիմիական ծակման միջոցներով հաճախ անհնարին է լինում կամ անարդյունավետ։ Ահա թե ինչու են մարդիկ աստիճանաբար հեռանում պաշտոնական բժշկությունից, սկզբնավորելով բազմաթիվ սխալների շարքը։ Արդյոք նույնքան սխալ է գործել նաև մեր այսօրվա հերոսուհին։ Կպարզենք միայն վերջնականապես թողարկման ավարտին։
ուստի նա հասկանանք նրա կենսաձևի մանրամասներն ու ներկությունները։ Մարգարիտ, շատ ուրախ եմ մեր հանդիպման համար, որովհետև այն կրում է առողջություն խորագիրը եւ այսօր ես ուզում եմ բացահայտել բոլորային գաղտնիքները, որոնք դու ունես կապված առողջության պահպանման հետ։ Ես պետք է ասեմ, որ իմ մասնագիտությունը ուսումնական տարիները ինձ կոփել են, այսինքն իմ մարմնամարզություն, բեմական շարժում եւ իհարկե հետագայում մտավարժանք եւ մտավարժանքին հատուկ որոշակի վարժությունների շարք, որը տևում է 15 րոպե։ Բայց այս ամենը մի կողմ թողնեմ, ես ինքս բնույթով քչակերեմ, ես չեմ թուլանում եւ չեմ ասում, դե գենետիկայումս այդպես հանգիստ կարող եմ լինել, որտեղ գերմարտիկ չկան։ Պարզապես ես ինձ հետեւում եմ, միշտ սեղանից վերեմ կանում, այն երրորդ պատառն էլ կուտեի ցանկությամբ, այսինքն միշտ կարծես թե սովի զգացողություն ինձ մոտ միշտ լինում է, այսինքն գերկշտացած երբեք չէ, սա առաջին խորհուրդս, որ երբեք գերկշտացած չվերկանալ։ Իսկ այս համանապակումներ կան սննդում։ Բացարձակապես ուտում եմ այն, ինչ որ իմ սիրտը ուզում է, ինչ որ շափավոր։ Բայց հաստատ չափավ գլուխ եմ գովում այն իմաստով, որովհետև բավականին երկար ճանապարհ եմ անցել, 12 տարի մտավարժում եմ, դրա համար հատուկ շնորհակալություն Հովիկ Պիկիչյանին եւ առողջ ապրելակերպի համար ունեմ իմ լիարժեք պատկերացումները։ Կոնկրետ ես եւ այն մարդիկ, որոնք մտավարժում են, սկսում են քաղցր ուտելիքներով, հեղուկ, քաղցրեղեն, մրգեղեն սկզբում 45 րոպե մի ժամ հետո նոր նորմալ ուտելիք։ Նորմալ ուտելիքը սկսում է տաք կերակրով, ճաշ կերակուրը տաք ճաշ, հետո սկսում է աղի, կծու, թթու եւ տտիպ, այսինքն աղցանները։ Շատ հետաքրքիր է, որ այդ պարագայում նման կառուցվածքի տեր մարդ եք այս տարիքում եւ երևում է ընդհանուր տեսքից, որ բավականին առողջ, երանդուն, այսպես ակտիվ, թարմ վիճակում։ Շնորհակալ եմ շատ։ Յուրաքանչյուր որոշակի խնդիրներ ունենք, երբ որ մենք հավաքվում ենք ընկերուհիներով եւ ինչ որ շատ հաճելի միջոցառում է, բնականաբար ես կարող եմ երեկոյան ժամը 11-ին էլ ուտեմ, կարող է սովի զգացում լինի ժամը 3-ին էլ վերկանամ ուտեմ։ Դա չի նշանակում, որ ես այսպես կաղապարվել եմ ռոբոտային, այսպես ճշգրտության մեջ։ Հիմնականը պարզապես աշխատում եմ իմ առօրյայում պահպանել չափի, ներդաշնակության եւ ռիթմի զգացողությունը։ Հիանալի է, սա երևի թե ամենալավ բանաձևն էր, որը հնչեց այսօր, բայց արդյոք սա նշանակում է, որ դուք բացառում եք պաշտոնական բժշկությունը։ Չէ, ինչի մասին է խոսքը։ Հանկարծ ինչ որ մի տեղը ծակեց, ցավեց, խոճապի մեջ ենք։ Եվ ես զանգում եմ Լիզա Ամասիվնային, ես զանգում եմ Կայնե Ալբերտովնային, Տիկին Մկրտումյանին, նաև խորհուրդ եմ տալիս բոլորին, անպայման դիմեք բժիշկներին։ Սուր դեպքերը իհարկե բուժվում են պաշտոնական բժշկությամբ, նաև այն դեպքերը, երբ անհրաժեշտ է հետազոտություններ անցնել, հստակ օբյեկտիվ ցուցանիշներ ունենալ առողջական վիճակի մասին։ Այնուհետև արդեն կյանքի ընթացքում կազդուրման նպատակով առավել լավ ինքնազգացողության, կյանքի բարձր որակի պահպանման համար իհարկե անհրաժեշտ է պարզապես այլ ընտրակային բժշկությունը։ Լավ բժշկի խոսքը անգամ այնպեսի մեծ ներշնչակ է տալիս մարդուն, այն ժպիտը, որ ասում է ամեն ինչ լավ է լինելու, դու արդեն տուն ես գալիս, այս հոգեբանական մտածումը։ Այո, ես իհարկե համաձայն եմ քեզ հետ, ի վերջո մեր բոլորի նպատակը կյանքի բարձր որակի պահպանումն է եւ երկարակեցությունը։ Բավականին հետաքրքիր զրուցակից ես, այսուհանդերձ մենք արդեն պետք է մոտենանք բժշկին, այնպես որ պարզենք հիմա, թե առողջական ինչ փոփոխություններ են արձանագրվել քո օրգանիզմում։ Սիրով հենա։ Արդեն հնչածից որոշակի պատկերացում կազմելով Մարգարիտի ու նրա սովորությունների մասին ուղևորվեցինք բժշկի, քանզի մասնագիտական հարց ու պատասխանը արջևում է։ Այս պայի դրությամբ միայն ասենք, որ հիմնականում մեր հերոսուհին սխալներ չի գործում, հետևելով սրընդում չափավորության սկզբունքին, հիգիենիկ կանոններին, քնի տևողության, ֆիզիկական ակտիվության, մտավոր զբաղվածության պարտադիր պահանջներին, զբաղվելով հոգեթերապիայով թեկուզ և ինքնուրույն, սերտ մնալով վնասակար սովորություններից և այլն։ Ասում ձեզ, ինչ գանգատներ ունեք։ Հայկանուշ Համբարձումյան, Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի ընտանեկան բժիշկ, թերապևտ։ Գարունն իր հետ բերում է, ասես, եւ տրամադրության փոփոխություն, տրամադրության անկում, ինչ որ մի քիչ կարծես թե նյարդայնություն, բայց կարծում եմ դա իմ կոնկրետ իմ այդ նյարդային կամ տրամադրության անկումը իմ ստեղծագործական աշխատանքային process-ի պակասից է, ես դա տրամաբանորեն եմ ասում, եւ կանացի այդ ցիկլերի հետ կապված որոշակի փոփոխություններ։
Տարիքը կասեք՞տեր եք ընտրել։ Շուտով 46 տարեկան եմ դառնում։ Ինչ ձևի խանգարումներ են։ Մեկ ուշանում եմ, մեկ մի քիչ շուտ, այդպես։ Բայց հիմնականում այնպես չի, որ ընդհանրապես չլինի։ Դա էս Գառնան հետ հակապես։ Հատկապես Գառնան հետ հատկապես։ Եվ այդ օրերի ընթացքում հիմնականում այսպես է, եթե ինչ որ տեղ ես ինչ որ հիվանդություն կամ չգիտեմ ինչ, ինչ-որ սրացումներ են լինում, ասենք թե գլխացավ է, մի քիչ ավելի շատ գլխացավ, եթե ինչ-որ ստամոքսս է ցավում, մի քիչ ավելի ստամոքսս է ցավում, ավելի շատ, քան պետք է։ Գառնան հետ հնարավոր է, որ սրացումներ լինի, որտեղ լինում են որոշ միկրոէլեմենտների, որոշ սննդի մեջ, որոշ վիտամինների պակասա լինում, դրա հետ կապված հնարավոր է նաև թեթևակի դիսբալանս, ոչ թե կոնկրետ ինչ-որ խախտում լինի, այլ դիսբալանս լինի, ինչի հետևանքով հնարավոր է լինեն են գագաթերը, որոնք դուք ունեք։ Երկարատև, երկարաբնույթ, ինչ որ բողոքներ, ինչպես ասում են, աստված մի արասցե, առայժմ չունեմ։ Համենայն դեպս յուրաքանչյուր աննշան փոփոխություն եւս պետք է քննարկել բժշկի հետ։ Իհարկե։ Սա պարտադիր պայման է։ Իհարկե։ Արդյոք եղել են ինքնաբուժության դեպքեր ձեր դեպքում։ Ինքնաբուժություն երբևիցե ամեն տարի մեկ անգամ գոնե անցնում եմ պոլիկլինիկայի բոլոր կաբինետներով եւ Տիկին Մարտիրոսյանը, այո, եւ Տիկին Մարտիրոսյանը մեր թերապևտն է, թեմն լինում է, որ ինչ-որ մի բան այն չէ։ Եվ կոնկրետ բժշկի հսկողության տակ ընդունում այս կամ այն հաբերը եւ այլն։ Ասեմ նաեւ, երեւ մի գուցե դա անհրաժեշտ է, նաեւ մտավարժող եմ։ Շատ ավելի մեծ տեղ եմ տալիս խոտաբուժությանը, բայց այլի կոնկրետ խիստ մասնագիտացված բժշկի միջոցով, լիցենզավորված։ Գոհեք արդյունքներից, փոփոխություններ տեսնում եք։ Գիտեք ինչ, այսպես կստացվի, որ ես ինքնագովեստով եմ զբաղվում, չէ, այդպես ավտակին տվյալների առումով փարկաստու երբեք առանձնահատուկ ոչ գիրանում եմ, ոչ նիհարում եմ, եւ անում եմ այնպիսի վարժություններ, որ ես չեմ ասում, որ 46 տարեկան եմ, մեծ տարիք է, դասավանդում եմ բեմական վարպետության, ես ցույց եմ տալիս այդ վարժությունը, որը 16-17 տարեկան երեխան առայժմ սովորում է ինչպես պետք է անել։ Շատ լավ։ Իսկ միջև որս ինչ հիվանդություններ եւ խնդիրներ է եղել, որոնք բուժել եք խոտաբույսերով եւ այլն եւ։ Ասեմ, երբեմն ու թեթեպակի այդպես գաստրիտ, հիմնականում բժշկի ջան, ես ձեզ ասեմ, որ ես որ հուզվում եմ, ասենք ստամոքսը կարծես թե ցավ է տալիս, այսպես ասած, մի տեսակ հա ու այն խոտաբույսերը, որոնք ես ընդունել եմ եւ միայն որոնք եք ընդունել։ Դա բավականին մեծ շարք է, որը միանշանակ ազդում է մի քանի օրգանների բժշկման համար, ոչ թե մեկ, որտեւ երկարատև եւ ինքնագնու ոչ մի բույս չի կարելի, նաև բույսը չի կարելի երկարատև օգտագործել։ Անկասկած Մարգարիտի իրավացի է, առհասարակ ոչինչ չի կարելի անել չափազանց շատ կամ երկարատև, այդ թվում եւ որևէ բույս կամ բնական միջոց ընդունել եւ այլն։ Ինչպես նաև չի կարելի անտեսել որևէ անգամ մանր թվացող գանգատ կամ փոփոխություն, նույնիսկ եթե դուք ունեք դրա տրամաբանական բացատրությունը։ Բոլոր դեպքերում այդ վիճակների վերլուծությունները պետք է անեն մասնագետ բժիշկները։ Ինչևէ, ստեղծված իրավիճակում հստակ պատասխաններ կարող են տալ միայն մասնագիտացված հետազոտությունները։ Այսպիսով, որոնք են անհրաժեշտ Մարգարիտին, հաշվի առնելով նրա տարիքը, 46 տարեկանը։ Օրինակ մամոգրաֆիկ հետազոտությունը դա պարտադիր է։ Գինեկոլոգիական հետազոտությունը պապկսուկի հանձնումը, հանկարծ վզիկի վիճակը պարզելու համար դա պարտադիր է։ Իհարկե այն ընդհանուր արյուն, ընդհանուր մեզ դա էլի տարին մեկ անգամ թե դուք անում եք, գիտեք որ դա պետք է։ Փոփոխություններ կան վերջին տվյալներից։ Առայժմ չեմ։ Ճիշտ, դա վիտամին D հանձնեք։ Հիմնականը դրանք են, որ պարտադիր մտնում են գնոջ հետազոտության մեջ։ Եթե չունեք խնդիրներ ճնշման հետ կապված, կարող եք ուղղակի անել սրտի էլեկտրոսեպտագրություն 90-60-95-ը նորմալ է, ձեր ճնշումն է, որիտակ դուք դες լավ եք, ուրեմն դա ձեր նորմալն է։ Եվ եթե ասենք եղանակի փոփոխությունը եւ այլն, ինչպես բոլոր մարդիկ, ես նույնպես երևի թե զգայուն եմ, եւ եթե դառնում է 100, ես ինձ շատ վատ եմ զգում։ Իհարկե, որովհետեւ ձեր նորմալն հենց 90-60-ն է։ Դուք կարող եք 60 գալ անգամ 100-ի եւ 110-ի դեպքում։ Այո։ Կարող եք ավելի շատ կանգառներ ունենալ, թե այն քան այն մարդը, ով ունի 160 ճնշում։ Դա լավ լինի, որովհետև դա նաև այդ ձեր հուզական սպերոֆոնից է գալիս, ձեր էությունից է գալիս մի քիչ։ Եվ զնուցվից հետո կորոշենք, եթե այլ հետազոտությունների անհրաժեշտություն ցակեն, կգրանցենք, որպեսզի անցնենք հետազոտությունները։
40-նանց հարկավոր է նաև անցնել ակնաբուժական խորհրդատվություն եւ ներակնային ճնշման չափում կանխարգելելու չբուժվող կուրության հանգեցնող գլաուկոմա կոչվող հիվանդությունը։ Ինչպես նաև անցնել խորհրդատվություններ, հատկապես եթե կան թեկուզ եւ մանր թվացող գանգատներ ժառանգականության մեջ առկա որևէ հիվանդության պարագայում։ Հարկ եղած դեպքերում մասնագետները կատարում են նաև մարմնի ցուցիչի որոշում, որը էական է տարաբնույթ հիվանդությունների առաջացման զարգացման գործընթացներում, սակայն Մարգարիտը այս առումով ակնհայտորեն իդեալական տվյալներ ունի։ Ուստի դա շրջանցեցինք։ Նաև խնդիրներ չկային նրա մոտ ժառանգականության մեջ։ Բարեբախտաբար առողջ էր նաև Մարգարիտի մտածելակերպը, որը եւս անառողջության դեպքում կարող է դառնալ ֆիզիկական մակարդակում տարբեր ցավերի ու խնդիրների պատճառ։ Ուստի եւ միայն զնությունը կարող է որոշել հավելյալ հետազոտությունների հիմքը, թեպետ եւ այն առանց պատճառի էլ պարտադիր հանգամանք է ցանկացած դեպքում բժշկական խորհրդատվության ժամանակ։ Զնումը առաջին հերթին ենթադրում է մաշկի լորձաթաղանթների, գեղձերի, ավշային հանգույցների եւ այլ հյուսվածքների գույնի, որակի եւ փոփոխությունների գնահատում մասնագիտացված շոշափման միջոցով եւ տեսանելիորեն։ Ինչ վերաբերում է մեր հյուրի նշած եղանակազգայունությանը, ապա պետք է ասել, որ հիմնական գանգատները աշխատունակության եւ լավ ինքնազգացողության նվազումն են, քրոնիկ հիվանդությունների սրացումը, ցավերը, հնաշարժական համակարգում եւ իհարկե գլխացավերը։ Եղանակազգայունությունը թեև ունի ժառանգաբար փոխանցվելու հատկություն եւ այսօրվա դրությամբ ըստ ուսումնասիրությունների եղանակազգայուն է բնակչության 75%-ը, այսուհանդերձ այս երևույթը իրականում զգում ու հասկանում են միայն այն մարդիկ, ում օրգանիզմում որևէ քրոնիկական բնույթի հիվանդության նախանշանները արդեն վրա են հասել։ Արդյոք առաջիկա րոպեների ընթացքում մենք կբացահայտենք Մարգարիտի մոտ որևէ քրոնիկական հիվանդություն, մեկնաբանում է բժիշկը։ Որևէ հիվանդության առումով կա արդեն ընդհանրություն, բժիշկ։ Գիտեք, որպես այդպեսին հիվանդություն ոչ ես չեմ տեսնում։ Կա թեթև յոդ դեֆիցիտի ֆոն, դա որպես հիվանդություն մենք չենք դիտում, որտեղ սենց տենց մեր մոտ այդ յոդի պակասությունը կա, մենք պետք է իրեն լրացնենք, որ չունենանք այդ յոդ դեֆիցիտ կոչությունը, հա։ Ինչից ենթադրեցինք յոդ դեֆիցիտը։ Թեթև մաշկի չորություն կա, թեթև գույնի, հա, մի քիչ փոփոխություն կա, այդտենց առանձնապես խիստ գանգատներ, խիստ ինչ-որ խնդիրներ չկա, բայց դե որպես մասնագետ երբ որ նայում ես, արդեն եզրակացություն դավել շուտ է կազմում։ Գեղձը շատ հանգիստ է, շատ լավ վիճակում է, անգամ իրեն հետ ազոտելու կարիք չկա, որովհետև գեղձը ինքը շատ լավ վիճակում է, բայց միևնույնն է յոդ դեֆիցիտ որպես այդպես մենք ունենում ենք անգամ նորմալ գեղձը եւ նորմալ հորմոնների դեպքում։ Եվ հնարավոր է, որ ցիկլի խանգարումները հենց դրանով պայմանավորված են։ Հնարավոր է, որովհետև հենց գառնանը ավելի շատ ենք մենք, հենց ծմերը գառունը ավելի շատ է պահանջել լինում եւ երբ որ չենք լրացնում, ինքը ինչ որ ձևով արտահայտվում է, չէ՞, որ մեր օրգանիզմի ջրի ձևով պատասխանա տալիս դրան։ Հա, բնական է։ Նենը ներկասի, իհարկե ես կուզենայեմ պայմանդուկ ստուգեք վիտամին D, որովհետև տարիքի հետ եւ նախ երեւի երկար արևիտակ չեք է լինում։ Ահա, եւ մաշկն էլ կորցնում այն ունակությունը, որը վերցնի արևիճարագայթներից այն ինչ որ մեզ պետք է, այսինքն վիտամին D սինթեզի։ Ժամանակին ջուր խմում եք։ Այո։ Բավարար քանակությամբ, մինչեւ 8-10 բաժակ օրվա մեջ ջուր պետք է խմեք։ Օ, այդքան չէ, սուրճի գավաթ 30 ջուր եմ։ Հատկապես քաղցր գազավորված ըմպելիքներ ես արգելնային պատմենք, որտեղ իրենք պարունակում են նյութեր, որոնք առաջացնում են խանգարումների, երբ որ երկար օգտագործում ես, միանշանակ իրենք խանգարումների բերում են։ Հատկապես աճող երեխաների մոտ աճող օրգանիզմի վրա պարունակում են որոշ նյութեր, որոնք բերում են նյութափոխանակության խանգարումների, չաղության շատ անկառավարելի, հա, ձևի չաղության են բերում հենց դեռահասների մոտ, ու հետևանքներ արդեն լինում են դիաբետ։ Այն որ մարդու առողջության պահպանման գործում էական են մարդու առողջ դատողությունը, ինքնը ամոքի հոգեբանությունը եւ առողջ ապրելակերպը մեզանից որևէ ոք չի կարող շղթել։ Դա չերանում նաեւ մեր մասնակիցը։ Մարգարիտի գործելակերպից ուզում եմ ընդգծել այն հանգամանքը, որ ցանկացած մանր եւ մեծ հարցի պատասխաններ ձգտում է ստանալ պրոֆեսիոնալների օգնությամբ, անկամ մտավաժանքների, բուսաբուժության եւ այլ հարցերի առիթով։ Քանզի դիմում է բացառապես լիցենզավորված բժշկական բարձրագույն կրթության մարդկանց օգնությանը, ովքեր հետագայում մասնագիտացվել են նաև այլ ընտրանքային բժշկության մեթոդների կիրառման հարցերով։
Ну, բոլորը չէ որ ունեն ձեր նման կենսուրախ եւ հումորով լի գնահատություն, հա, բոլորը չէ որ զբաղվում են նույն բուսաբուժության, որը դες շատ օգնել է, բոլորը չէ որ անում են վարժություններ, որոնք դուք եք անում։ Այսինքն այդ ամենի բացակայությունը բերում է մի փունջ խնդիրների, որոնցով սովորաբար այցելում են կանայք, հա։ Ձեր մոտ 46 տարեկան եք, ես շատ ուրախ եմ, ոչ ճնշման խնդիր ունեիք, ոչ լուրջ որևէ օրգանի ինչ-որ խնդիր ունեիք, ոչ լեղապարկի, ոչ գիրության, ոչ դիաբետ։ Դա դեր ճիշտ ապրելակերպից է գալիս։ Բժիշկ, գրանցենք այդ ազատությունները։ Իհարկե, ես կգրեմ։ Արդեն որ անալիզների պատասխանները լինի, խնդրեմ մի անգամ էլ այցելեք, որ վերջնական որոշենք ինչ ենք անելու, զուտ պրոֆիլակտիկ։ Հետազոտությունների շարքը սկսվեց գինեկոլոգին այցելելով։ Վերջինս հաշվի առնելով ցիկլի տատանումները 46 տարեկան կնոջ մոտ, ավելացրեց նաև կանանց հորմոնների հետազոտության շարքը։ Բացահայտելու արդյոք դրա աստիճանական նվազման հետ են կապված շեղումները թե ոչ։ Հետևապես շտապեցին լաբորատորիա հանձնելու արյուն միկրոտարերի, վահանագեղձի եւ կանանց սեռական հորմոնների ստուգման նպատակում, ինչպես նաև ընդհանուր ցուցանիշների բացահայտման։ Մարգարիտի նախկին տվյալները պահանջեցին մամոգրաֆիա, որը ռենտգեն ճառագայթային հետազոտություն է, իսկ դրա արդյունքները առաջացրեցին կրծքի սոնոգրաֆիայի անհրաժեշտություն։ Ցածվային ռենտգեն հետազոտությամբ արված նկարներ են եւ հետազոտության արդյունքում մենք տեսնում ենք կրծքագեղձում մաստոպաթիայի որոշակի երևույթներ, ցախից մի փոքր առավել արտահայտված, որը ձեր պարագայում պահանջում է դինամիկ հսկողություն։ Տարին մեկ անգամ մենք հանդիպելու ենք ամենամսյա ինքնազննումների ընթացքում, եթե դուք որևէ անհանգստություն, ավելորդ անհանգստություն, որ այժմ ունեք գումարված չունենաք, մենք հանդիպելու ենք 6 ամսից։ Սոնոգրաֆիկ հետազոտությամբ կգրանցենք նորից արդյունքները, եթե ամեն ինչ լինի նույնը, կշարունակենք նույն տեմպով, հա՞։ Մատչելի ինձ համար մաստոպաթիան ինչը ներկայացնում եւ ես ինչ պետք է անեմ եւ ինչ պետք է անեմ։ Դա ընդհանրին վիճակ է, օրգանիզմի հորմոնալ վիճակի արտահայտությունը կրծքագեղձում։ Այսինքն ցանկացած տիպի տեղաշարժ օրգանիզմում կլինի դա վահանաձև գեղձից, գինեկոլոգիայից կամ թեկուզ ստրեսից, ցանկացած տիպի հորմոնալ դիսբալանսը իր ուղղակի անդրադարձն է ունենում կրծքագեղձերի վրա։ Եվ կրծքագեղձերում ունեցած անհանգստությունները, ցավերը, կոշտացումները ուղղակի արտահայտություն են ձեր օրգանիզմի վիճակի։ Եվ դրանք ոչ թե նախախաղցկեղային վիճակներ են, ոչ թե ուռուցքային պրոցեսներ են, այլ ընդամենը վիճակ, որին պետք է դիրապետել, որին պետք է կառավարել, եւ դա կատարվում է կարգավորելով կոֆեինի ճիշտ քանակը, չարաշահելը ցանկալի չէ, նիկոտինի բացառումը ցանկալի է այս պարագայում, եւ ակտիվ եւ պասիվ։ Օրեր անց կատարվեցին պապքսուկի եւ սեռական համակարգի էխո հետազոտությունները։ Դրանք բացահայտում են եւ բորբոքային արկայի երևույթները եւ կառուցվածքային փոփոխությունները, ինչպես նաեւ բջիջների չարորակացման բոլոր փուլերը։ Մարգարիտայի խնդիրը պայմանավորված է արդյոք տարիքային փոփոխություններով, չէ՞ որ Մարգարիտան էլ քաչ գիտի, որ 45-ն անց սկսվում է կանանց համար բնականոն կլիմակտերիկ շրջան։ 50%-ից ավել կանանց մոտ կլիմակտերիկ շրջանը, այսինքն որոշ չափով ծերունական շրջանը սկսում է 45-ից բարձր տարեկան կանանց մոտ։ Բայց նայելով ձեր հորմոնալ հետազոտությունը, ես չեմ կարող ասել, որ ձեզ մոտ սկսվում է կլիմակտերիկ շրջան։ Կլիմակտերիկ շրջանը դա այդքան վախենալու շրջան չէ։ Դա կնոջ կյանքի հաջորդ փուլն է։ Եթե կլիմակտերիկ շրջանը բարթանում է կլիմակտերիկ համախտանիշով, այսպես կոչված, այ դա արդեն բարթություն է։ Զվարանների ֆունկցիային նվազեցում ունենք, սա ուղղակի նախանշան է տարիքային փոփոխությունների, բայց կլիմաքս դեռ ձեզ մոտ չի սկսվել։ Կլիմակտերիկ համախտանիշն էլ մենք ուժ ունենք։ Կլիմակտերիկ շրջանը շտկում ենք։
մի շարք դեղորայք։ Այսինքն հնարավոր է այդ տագնապի, հա, տապի, ջերմության զգացողությունները, առատ քրտնարտադրությունը եւ այլն վերացնել։ Միանշանակ հնարավոր է եւ կանայք պետք է իմանան դրա մասին։ Վերադառնանք ձեզ։ Ընձվարանի ֆունկցիան նվազել է։ Նվազեցման պատճառները շատ կարող են լինել, սկսած նervային համակարգից վերջացած մինչեւ ոռոգային պրոցեսները։ Կլիմաքսի վաղ սկսվելը կամ ուշ սկսվելը դա կախված է կնոջ նեյրոէնդոկրին ամբողջ համակարգի հետ։ Այո, նervային համակարգից սկսած ավարտված հորմոնալ ստատուսից, հորմոնալ հոմեոստազից։ Ծանր կտանի կլիմաքսի շրջանը կինը թեթեթև, դա կախված է իրեն ապրելակերպից։ Մենք ի նկատի ունենք եւ առողջ ապրելակերպ եւ նervային համակարգը եւ տարած ինֆեկցիոն եւ մյուս հիվանդությունները։ Ռեգուլյար նորմալ սեռական կյանքը բերում է եւ նervային համակարգի կարգավորման, եթե կարգավորվում է նervային համակարգը, իհարկե դրա հետ զուգահեռ կարգավորվում են մյուս ներազատիչ օրգանները, սկսած վահանաձև գեղձից ավարտված ձվարաններով։ Եվ քանի որ Մարգարիտան նշում էր հիմնական կանգատը ընդհանրապես տատանումներ, այլ քանի օրվա տատանումները եւ ինչպիսի տատանումներն են համարվում ախտաբանական։ Ընդհանրապես դաշտանային ցիկլ, այսինքն երկու դաշտանների միջև ընկած ժամանակահատվածն է առաջին օրերից, պետք է լինեն 21-ից մինչև 35 օր։ Եթե տատանումը 1 շաբաթից 10 օրից ավել է, դա արդեն ախտաբանական է։ Եթե մի կնոջ մոտ դաշտանը միշտ ուշանում է 10 օրով, դա այդ կնոջ համար, իրեն օրգանիզմի համար համարվում է նորմալ։ Իսկ եթե տատանումները, այսինքն 1 անգամ 8 օր շուտ է սկսվում, մյուս անգամ 15 օր ուշ է սկսվում, դա արդեն ախտաբանական վիճակ է, դա դաշտանային ցիկլի խանգարումներ է։ Դաշտանային ցիկլի խանգարումների պատճառները զանազան են։ Դա կարող են լինել այսպես կոչված դիսֆունկցիոնալ արգանդային առնահոսությունները, ավարտելով մինչև արգանդի միոմա եւ էնդոմետրիումի պոլիպ։ Ասելով դիսֆունկցիոնալ արգանդային առնահոսությունները, որոնք մենք մտածում ենք, որ ձեզ մոտ դա էլ կարող են լինել, դիսֆունկցիոնալ, այսինքն ֆունկցիայի խանգարման պատճառով կարող են լինել էստրոգեն եւ պրոգեստերոնի հորմոնների հարաբերության խանգարման դեպքում տեղի է ունենում դաշտանային ցիկլի խանգարումներ։ Սա մենք ասում ենք այն դեպքում, եթե մենք չունենք արգանդի միոմա, չունենք ձվարանի կիստա, էնդոմետրիումի պոլիպներ, կամ իհարկե պետք է չմոռանանք, եթե մենք խոսում ենք ռեպրոդուկտիվ տարիքի կանանց մասին, մենք պետք է չմոռանանք, որ դաշտանային ցիկլի խանգարման պատճառ կարող է լինել նաև հղիությունը, ինչու ոչ ընդհատված հղիություններն են։ Ոչ ճիշտ ընդհացող հղիությունները կարող են բերել դաշտանային ցիկլի խանգարման եւ առնահոսություններ։ Հետազոտությունը ցույց տվեց, որ ձեզ մոտ ոչ մի օրգանական փոփոխություններ կապված արգանդի, արգանդի լորձաթաղանթի եւ ձվարանների հետ չունեք։ Արդյոք յոդի անբավարարությունը կարող է բերել նման երևույթներ։ Միանշանակ։ Քանի որ վահանաձև գեղձի արտադրված հորմոնները միանշանակ ազդում են դաշտանային ցիկլի վրա, որովհետև նրանք ձվարանի հորմոնների հետ միասին ազդում են թիրախ օրգանի, մեր արգանդի, իսկ ավելի ճիշտ արգանդի լորձաթաղանթի վրա, եւ ցածր քանակը հիպոֆունկցիան ասելով իհարկե բերում է դաշտանային ցիկլի խանգարման։ Շատ հեշտ շտկվող իհարկե։ Հա, բայց լավ է։ Երևի թե ես կարծում եմ, որ յոդի դեֆիցիտը ձեզ մոտ դեռ սկզբնական փուլում է։ Դուք ճիշտ ժամանակին եք դիմել բժշկի եւ մենք կարող ենք ճիշտ ժամանակին կանխել, իսկ կանխելով յոդի դեֆիցիտը մենք կարող ենք կանխել ձեր մյուս հիվանդությունները։ Համաձայն եմ։ Այո, հակառակ դեպքում եթե նա ուշացներ, արդեն այն բոլոր խնդիրները, որոնց մասին խոսում ենք, արդեն ձևավորված կլինեն եւ ակնհայտ երևացող գանգատներ կլինեին, որոնցից այլևս խուսափել հնարավոր չէ լինի։ Միանշանակ եւ այդ դեպքում եւ հետազոտություններն են շատ լինում եւ մեր միջամտություններն են շատ լինում։ Արդյունքի մենք կհասնենք, արդյունքը դրական կլինի, բայց միջամտություններն էլ երկարատև են լինում, դա ավելի հոգնեցուցիչ է լինում։ Շնորհակալություն նախ ձեզ այսպիսի հոգատարություն, այսպիսի ուշադրություն մեզ ընձեռնելու համար, նաև այս ամբողջ բժշկական համալիրին, որտեղ շատ ճշգրիտ իմացա այն ամենը, ինչ կատարվում է ինձ հետ, եւ նաև բժիշկների արտառոց հոգատարությունը ինձ ներշրջեց, որ եւս մեկ անգամ ուշադրի լինեմ ինքս իմ հանդեպ։ Մասնագետի եզրահանգում Մարգարիտ Խաչատրյանի մոտ ախտորոշվեցին D վիտամինի, յոդի եւ պրոգեստերոն հորմոնի անբավարարություն։ Նշանակվեցին համապատասխան միջոցներ, որբոքային եւ չարորակացման գործընթացներ չարձանագրվեցին։ Հարգելիներս, ահա այսքանը այս թեմայից։ Այժմ բոլորիս ուշադրությանը ներկայացնում ենք հատվածներ մեր առաջիկա հանդիպումից։
որպեսի մենք այս ճանապարհին ոչինչ չկորցնենք, ես վճարել եմ արդեն։ Զգում եմ, որ օդը չի հերիքում, ինձ ծակոցի նման։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերով եւ առաջարկներով մեզ շարունակեք զանգահարել 055-09-87-27 հեռախոսահամարով, գրել arochutyun.shni.kativik.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաեւ կարող եք գտնել YouTube-ի եւ Facebook-ի առողջության էջերում։ Հիշեք, առողջությամբ պետք է զբաղվել այսօր եւ այս պահին։ Վաղը կլինի ուշ, իսկ մյուսօրվա մասին արդեն ավելորդ է խոսել։ Սա մեր այս հանդիպան հերոսուհու Մարգարիտ Խաչատրյանի կարգախոսն է, որը բացարձակ ճշմարիտ է եւ օրինակելի։ Մինչեւ նոր հանդիպում առողջության եթերում շաբաթ օրը ժամը 10-ին։ Հայ-ամերիկյան առողջության կենտրոն եւ Էկոսենս լաբորատորիա։